Ankara Zemlyat Kasım Norit İnci Ekdüğünü Mela Açıcı, Kaskas İnci Çe Araç Açın. Yes, Norit Kırkın. Eli Gınak En Hilin Bani. Vor. Yes, Araçına Nuy Boraki Avele Jan Apranki Matakarun Artakaman Hangaman Kıdrakan Gınapım. Medyekli Hamarın Karapas. Բայց այդ պահին, երբ որ մենք մտահոգություն ունեինք, որ պոտենցիալ խնդիրների առաջ ենք կանգնել, ոչ տենդեր կար հաղթած եւ մատակարարած, ոչ այդ սպասարկման հարցն էր վերջնական լուծված, այլ կար երկու հիմնական մտահոգություն, որի մասին բազմիցս էլ նշեցի, ինչի վերաբերյալ ունենալով համապատասխան գործիքակազմ, որ ինքս պարզեմ, արդյոք ՊՎՑ աշխատակիցները շահ դիտական նպատակներով են անում, թե այնպես ընդհանուր բարօրության նպատակներով են դա անում, դիմել եմ ԱԱԾ-ին, ասել եմ հարգելի ԱԱԾ, sense բաներ եմ տեսնում, կարակ օգնեք մեզ, պարզեք, ճիշտ ասխալա, կա գործ ունեք անելու նախաքննական, թե չունեք, քրեական տարեթքան, թե չկան, թե պետքա պարզապես շնորհակալություն հայտնել այդ մարդկանց, ես լավ գործ անելու համար։